Եվ այսպես ուշադրություն հրատապևեկատվությունը ներկայացնում անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Լարսում կրկին իրավիճակը լարված է, եւ այս անգամ խնդիրը վերաբերվում է հերթերին, լարսում գոյացություններ են, եւ այդ հերթերի գոյացությունների պատճառը Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետությունից եւ այլ երկրներից ժամանած բեռնատարերի խիստ ռենգեն զննում անցնելն է, որը առաջացրել է երկար հերթեր, եւ մարդիկ ամիսներով նույնիսկ սպասում են իրենց հերթին, միայն արտահերթ են սպասարկվում այն բեռնատարերը, որոնց մեջ լինում է շուտ փչացող մթերք։ Եվ այսպես, Հայաստանի եւ Ռուսաստանի պատերազմական իրավիճակի հետ կապված Հայաստանի Հանրապետությունը տուժվում է, եւ Հայաստանը կարող է մի օր զրկվի Լարսից, որովհետեւ Վրաստանը եւ Ռուսաստանը ունեն վատ հարաբերություններ, ու մի օր Վրաստանը կամ Ռուսաստանը որոշում է, որ վերջ, փակում են սահմանը, եւ չպետք է լինի Ռուսաստանի ու Վրաստանի միջև որևէ անցակետ։ Ինչ է անելու Հայաստանի Հանրապետություն։ Հիմնական ապրանքների մեծ մասը, որը Հայաստանի Հանրապետությունը է գալիս, դա գալիս է Լարսով բեռնատարերի միջոցով։ Հայաստանի Հանրապետությունը միակ ելքը, որը ունի դա օգտագործել Հարևան Իրանի ճանապարհները, բայց Հարևան Իրանի ճանապարհներով էլ երկար չես երթևեկի, եւ դեպի Ռուսաստան դու ընդհանրապես ելք չես ունենալու։ Ռուսաստանի Դաշնության եւ Վրաստանի միջև տեղի ունեցած պատերազմի արդյունքում Հայաստանը 10 օր զրկվել էր Լարսի անցակետից, ինչը որ քաոս էր ստեղծել Հայաստանի Հանրապետության համար։ Եվ պատկերացնում ենք, որ ինչ կկատարվի, եթե Ռուսաստանը պատերազմում կրի պարտություն, Վրաստանը առաջ կքաշի իր ցանկությունները եւ այսպես կոչված իրավունքները, եւ ինքն էլ ինչ-որ բաներ կպահանջի, չէ՞ որ եղել է ռուս-վրացական պատերազմ, իսկ Վրաստանը մինչեւ այսօր Ռուսաստանի Դաշնությունը համարում է իր ամենաառաջնային թշնամին, եւ այդ թշնամանքը կա նաեւ վրացի ժողովրդի մոտ։ Չնայած նրան, որ Ռուսաստանում գտնվում են մեծ քանակությամբ ռուսաստանի քաղաքացիներ, որոնց մեծ մասը փախել է ռուս-ուկրաինական պատերազմի արդյունքով, խուսափելով մոբիլիզացիայից, Ռուսաստանում են հայտնվել, ինչպես նաև շատերն էլ Հայաստանում են հայտնվել, եւ վրացի ժողովրդի համար այս ներհոսքը փող աշխատելու լավագույն արդյունքն է, բայց նրանք չեն մոռանում, թե ովքեր են ռուսները եւ ինչպիսի վնասներ են պատճառել իրենց։ Վրացիների համար լինի մեկ հնարավորություն իրենք թքած կունենան թե Հայաստանի շահերի վրա, թե Ռուսաստանի, եւ իրենք Լարսը կփակեն։ Եվ Լարսում այս վատ վիճակը պայմանավորված է ռուս-վրացական վատ հարաբերություններով։ Ամբողջ իրավիճակը սրված է, լարված է, եւ այդ իրավիճակին այլևս ելք չկա։ Ռուսաստանի Դաշնությունը շարունակաբար մեծացնում է իր թշնամիների ցուցակը, եւ բնականաբար Վրաստանը այդ ցուցակում ամենաառաջիններից է, չնայած նրան, որ Վրաստանը մինչեւ այսօր դա չի արել, սահմաններ չի փակել, բայց ինչ տարբերություն, այդ սահմանները մեկա անանցանելի են բեռնատարերի համար նույնիսկ ամիսներով, եւ այդ ամիսներով փակ սահմանների արդյունքում Հայաստանի տնտեսությունը մեծ տուժ է կրում, եւ իհարկե դրա մեջ ոչ Ռուսաստանն է մեղավոր, ոչ էլ Հայաստանը, դա Հայաստանի պրոբլեմն է, Հայաստանը չունի այլ ելք, այլ ճանապարհներ Ռուսաստանի հետ կապվելու։ Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է, Հայաստանի Հանրապետության սահմաններին է վերաբերվում։ Առաջիկայում ինչից սպասվում սահմաններին տղաները կանգնած են, մենք մինչև այսօր սովոր էինք, որ օրեկան պետք է լսենք նոր զոհի, նոր վիրավորի անուն, եւ եթե չէր լինում վիրավոր ու զոհ, ցավոք սրտի լսում ենք ինքնասպան եղած զինվորի մասին, բայց հիմա արդեն ամեն ինչ այլ է։ Ինչու, որովհետև հիմա կան ինչ-որ նոր փոփոխություններ, որոնք հույս ունենք կազմի սահմանին իրավիճակի վրա, որոնք են այդ փոփոխությունները, ոչ թե ներսից փոփոխություններ են, այլ դրսից եվրոպացների կողմից 300 եվրոպացների ժամանում Հայաստանի Հանրապետություն, դա հենց այնպես տեղի չի ունենում, եւ նրանց համար այդ ամեն ինչը կազմակերպելը մեծ խնդիր էր, բայց իրենք արեցին նաեւ հաշվի առնելով հետեւյալը, որ տարածաշրջանում կա հապկ,
կա Ռուսաստան, եւ հնարավոր է ազդեն իրենց վրա, եւ հնարավոր է ազդեն ոչ թե իրենց վրա, այլ նաեւ հենց Հայաստանի վրա, բայց իրենք դա արեցին, որովհետեւ հասկացան հետեւյալը, որ հապկի ինչին է պետք Հայաստանը, եւ Հայաստանը միայն խնդիրներ է ստեղծել հապկի համար, հապկը չի ուզում դուրս գալ Ադրբեջանի դեմ, եւ հետեւաբար հապկը չի կարող օգնել Հայաստանին, Հայաստանի թշնամին Ադրբեջանն է, իսկ հապկի գործընկերը Ադրբեջանն է, հետեւաբար հապկի եւ Հայաստանի շահերը չեն համապատասխանում, այ եթե Հայաստանի թշնամին լիներ Ամերիկան, հապկը, Ռուսաստանը իրենց պարտականությունները լիարժեք կկատարեին, եթե իհարկե այդ դեպքում էլ չվախենային Ամերիկայից, բայց որ թշնամանք կտածեին ամերիկացիների նկատմամբ, Հայաստանի կողքին կկանգնեին եւ ապելությունը ամերիկացիների նկատմամբ ամեն ձև իրենք դա կներկայացնեն, դա հաստատ է, բայց որ խոսքը վերաբերվում է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանին, իրենք միանշանակ փորձում են ցույց տալ, որ Հայաստանի Հանրապետության կողքին են, բայց չեն կարող լիարժեք աջակցություն ցուցաբերել, որովհետև թղթաբանությունը մի քիչ սխալ է առաջացրել, եւ իրենք իրականում չեն հասկանում, թե որն է Հայաստանի եւ Ադրբեջանի պետական սահմանները, ու չեն կարող ոչ զորք դրամադրեն եւ ոչ էլ ինչ-որ քննադատություն անեն Ադրբեջանի դեմ, քննադատեն օրինակ Ադրբեջանի ագրեսիան Հայաստանի Հանրապետության սահմանների հարձակման համար։ Հիմա սահմանին տեղակայված եվրոպական խմբերը կարողանան ադրբեջանական կրակից ազատեն մեր զինվորներին, այդ խախտումները տեղի չեն ունենալու, եւ բնականաբար ամեն ինչ արվելու է իօքուտ Հայաստանի Հանրապետության, բայց Ադրբեջանը հիստերիայի մեջ է, ինքը չէր ուզում այս ամեն ինչը, ինքը չէր ուզում հասկանալ հետևյալը, որ սահմանին չի կարելի կրակել, Ադրբեջանի համար այս ամեն ինչը ուղղակի ժամանակավոր խնդիր է, եւ Ադրբեջանը դրա համար էլ փորձում է ուղղակի եվրոպացիների սրտով գնալ, որովհետեւ իրենք ռուսների հետ այլ ծրագրեր ունեն, մի օր եվրոպացիներին փորձելու են ասել ցտեսություն, մենք Ռուսաստանի, Հայաստանի հետ կկարգավորենք մեր հարցերը, Ռուսաստանն էլ Հայաստանին փորձելու է համոզել, որ եվրոպացիներից են կողմ, եկեք մեր տարածաշրջաննա ոչ մի եվրոպացի, մենք մեր սովետական միության նախկին պետություններով լեզու կգտնենք, հարցերը կլուծենք, 30 տարի լեզու չեն գտել, դեռ մի բան էլ, այդ լեզու չգտնելու պատճառով եղավ պատերազմ, եղավ այրուն այղություն, տարածաշրջանում թափվեց անմեղ մարդկանց այրուն, երբ կարելի էր հարցը լուծել խաղաղ ճանապարհով, եւ հենց Հայաստանը ինքը դեմ չի եղել Ադրբեջանին զիջումներ անելու համար, այսինքն ինչ որ տարածքներ պետքա տար, որոնք պետքա տային Հայաստանը, պետքա տար, ինքը ուզում էր տար, հանում խաղաղության, Ադրբեջանի սպասելիքները հայլ էին, մեծ էին, դրա համար եղավ պատերազմ։